Ինչքան էլ օրը առավոտից մի քիչ նյարդային ստացվեց, բայց կարծում եմ այդ բանն էլ կա, այդ այնուամենայնիվ բաներ կա, որ այդ չասված բաները պետք է ասվեն, ժողովուրդ։ Չի կարելի, այսինքն բաներ կա, որ ինչքան էլ ասում ենք, սեղմում ենք, սեղմում ենք, զսպում ենք, ճնշում ենք, բայց ի վերջո դա մի օր դուրս է հորդելու։ Եւ իսկականից ես էլի գալիս եմ այն եզրակացության, որ չի կարելի անհարգալից վերաբերմունք ցուցաբերել Հայաստանի Հանրապետության ժողովրդի նկատմամբ, ի դեմս այդ թվում նրա ընտրված ներկայացուցչի։ Եվ էլի եմ ասում, լսեք, ես չեմ հասկանում, ես նախ ուզում եմ ասեմ հետևյալը։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս ծափերով ողջունենք Լեռնային Ղարաբաղի մեր բոլոր այն քույրերին եւ եղբայրներին, ովքեր նույնպես պատանդի կարգավիճակում են եղել այս պսևդո էլիտայի ձեռքին, սա շատ կարևոր է։ Եվ ես չեմ հասկանում, ժողովուրդ ջան, ես չեմ հասկանում Ղարաբաղում ապրած հասուն տղամարդուն, որը գուխախը վրեն գալիս այն ասում է, դու Ղարաբաղը ծախել ես։ Լսեք, այդ մարդիկ 2020 թվականի սեպտեմբերի 29-ին մարտական գործողությունները սկսելուց ժամեր անց 50 կիլոմետրանոց շարասյուն է ձևավորվել Ղարաբաղից դեպի Հայաստան։ Այդ մարդիկ մինչև հիմա պատասխան տվել են։ Եվ հիմա նրանք գալիս են, խաղեր են խաղում զոհվածների թվերի հետ։ Ես ասում եմ, հիմնավորեք, հիմնավորեք, այդ 5000 զոհ անունը տալուց հետո կամ առաջ դուք պարտավոր եք դա հիմնավորել, որովհետև դուք իրավունք չունեք մանիպուլացնել, որովհետև դա նշանակում է, որ դուք արյան ծարավ եք, դուք Հայաստանի քաղաքացիների արյան ծարավ եք, դուք ուզում եք նսեմացնել այդ թվում մեր զոհերի զոհողությունները, որովհետև նրանց զոհողությունների արդյունքում է, որ այսօր մենք ունենք պետություն, այսօր մենք ունենք ազատություն, այսօր մենք ունենք ժողովրդավարություն, և մենք այսօր պետություն ենք ավելի, քան երբևէ։ Զարուհի, ինչ ես խոսում, ինչ ես խոսում, այ Ռոբերտին ու Սերժին ծախված ստակ չես էլ ամաչում, գետինը մտնես, դու ով ես ընդհանրապես, էժան, էժան, գնա Վարդանիկին պաշտպանի, էժանի մեկը, գնա Վարդանիկին պաշտպանի, կաշառակեր ստահակ, ստահակ, գետինը մտնես, գետինը մտնես, գետինը մտնես, Ռոբին ու Սերժին ծախված, ընդհանրապես հետո պարզվեց, որ դուք քո շեֆը Ռաֆիով բանով ծախված էիք և ամեն անգամ ժողովրդին առաջնորդում էիք դեպի պարտություն, ամեն անգամ գիտակցված, դուք բոլորդ ծախու ընդդիմություն եք եղել, դու, Լևոնը, Ռաֆին, Վազգենը, մյուսները, դուք ծախված ընդդիմության ներկայացուցիչներ եք, դուք վճարվել եք Սերժից և Ռոբերտից, որ ժողովրդին ամեն անգամ խաբելով տանեք դեպի պարտություն։ Այդ հեղափոխությունը 18 թվին չէր լինի, այդ հեղափոխությունը կլիներ 2003 թվին, այդ հեղափոխությունը կլիներ 2004 թվին, եթե Լևոնը, Ռաֆին, Զարուհին ու իրաց նման ստահակները նախապես գործարքի գնացած չլինեին ժողովրդին։ Դուք պետք է պատասխան տաք, թե ինչի է հեղափոխությունը եղել 18 թվից, ինչի, 96 թվից այս ժողովուրդը երազում է, որ ինքը տեր լինի իր իշխանությանը։ Վազգեն Մանուկյան, ծախված, Զարուհի Փոստանջյան, Ռաֆի Հովհաննիսյան, ձեր ամբողջ շայկան, ձեր ամբողջ շայկան վճարվել է, դուք հացկատակների խումբ եք, որոնք այս ժողովրդին ամեն անգամ տարել են դեպի պարտություն։ Նիկոլ, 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 Նիկոլ։ Եվ եկել է բոլոր ճշմարտությունները ասելու ժամանակը։ Եկել է բոլոր ճշմարտությունները ասելու ժամանակը։ Դուք պետք է բացատրեք, ասում եմ, թե ինչու է հեղափոխությունը 18 թվին եղել։ Կարող է ժողովուրդը 96 թվին ոտի չի կանգնել։ Կարող է ժողովուրդը 98 թվին ոտի չի կանգնել։ Կարող է ժողովուրդը 2000 թվին ոտի չի կանգնել։ Կարող է ժողովուրդը 2003 թվին ոտի չի կանգնել։ Կարող է ժողովուրդը 2008 թվին ոտի չի կանգնել։ Ինչի հեղափոխությունը 2013 թվին ինչի հեղափոխություն չի եղել, որովհետև քեզ նմանը, դու Ռաֆին, ծախված ստակի նման ժողովրդի ձայները տարել դվրել եք Սերժի ոտերի տակ մի քանի կոպեկի համար, ծախված ստակներ, ծախված ստակներ, ծախված ստակներ։ Բայց ո՞նց եղավ, ժողովուրդ ջան, այդ ո՞նց եղավ, դրանք Սերժի, Ռոբերտի, Գագոյի մասին ինչեր ասես ասում էին։ Մեկ էլ տենամ համախմբվում են, համախմբվում են Ռաֆին, Լևոնը, Սերժը, չգիտեմ ով, համախմբվում են, որովհետև դրանք նույն մաֆիայի ներկայացուցիչներն են եղել, դերաբաշխում են արել իրար մեջ, այս ժողովրդին քթից բռնած, տասնամյակով տարել են հրապարակից հրապարակ, փողոցից փողոց և ամեն անգամ խաբել տուն են ուղարկել, ամեն անգամ խաբել տուն են ուղարկել։ Եվ պետք է ուղիղ ասել, 2018 թվականը ոչ միայն ծախու իշխանության դեմ ա եղել, այլ ծախու ընդդիմության դեմ ա եղել, ի դեմս Ռաֆիների, Լևոնների, Վազգենների և ուրիշների։ Հիմա էս ինչ են ակտիվացել, չեմ հասկանում։ Էս ինչ են ակտիվացել։ Եկել են կին, հա, էս հա, հասկացանք, ժողովուրդ ջան։ Հասկացանք։ Ասում ենք, ասեք ինչ ուզում եք, բայց լսեք նաև պատասխանը։ Լսեք, տենց չի լինի, չեք կարա տենց լինի, որ գաք, մենախոսությամբ հանդես գաք, առոք-պառոք, թողեք գնաք, հետո ասեք, տեսաք, ոնց շշպռեցիք, մի հատ չկարեցավ խոսա։ Հասկացանք, 1, 2, 3, 4, 5, ամեն ինչ չափ ու սահման ունի, և ես ասում եմ, այս ընտրությունների արդյունքում Երևանը օկուպացված Ղարաբաղի պսևդոէլիտան պետք է դուրս շպրտվի Երևանի փողոցներից։ Եվ այդ պսևդոէլիտայի ներկայացուցիչներն են Ռոբերտը առաջին հերթին, այդ կալուգացի շեստյորկան Սերժ Սարգսյանի ու Ռոբերտ Քոչարյանի, այն մյուս շեստյորկան Ծառուկյան կոչվող։ Այդ մաֆիային մենք պետք է իրար հետ ծնկի բերենք, ժողովուրդ։ Եվ դրա համար կա կոնկրետ օր և կոնկրետ ժամ, 2026 թվականի հունիսի 7, ժամը 20:00-ին ընտրական տեղամասերը բացվում են և մենք բոլորս պաշտոնապես արձանագրում ենք, որ Հայաստանի մեծամասնությունը, Հայաստանի ժողովուրդը 65-70%-ով 2026-ին քվեարկել է, 2026-ին ընտրություններ 2026-ին քվեարկել է, ընտրություններ 2026-ին քվեարկել է, ընտրություններ 2026-ին քվեարկել է, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Արաբկիրին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ։ Սիրում եմ բոլորիդ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ և հպարտանում եմ բոլորիդ առաջ։ 2026-ին քվեարկում ենք։ 2026, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Արաբկիրին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Նիկոլ վարչապետ, Նիկոլ վարչապետ։ վարչապետ, Նիկոլ, Ժողովուրդ ջան, ձեր թույլտվությամբ մենք արդեն գնանք, հա։ Չէ, չէ։ Չէ, ուրեմն Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Արաբկիրին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, այս գլխարկս է նվիրում եմ, ով բռնի, բռնի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, ժողովուրդ ջան։ Ձեր թույլտվությամբ արդեն գնանք, որովհետև վաղը Լոռու մարզի այց ունենք, պիտի գնանք պատրաստվենք, ժողովուրդ ջան, կներեք, գնացինք։